Ողջույն, եկել եմ միասին փորձարկում անենք այս հետաքրքիր, ուրեմն սպիտակուցային կոկտեյլը, ուրեմն կոլագենով և ճարպերը այրող համալիրով wellness-ը համագետնանուշը կարամելի մեջ։ Տեսեք ինչ յուրօրինակ է։ Ահա, իր կազմի մասին հիմա կպատմեմ, փորձարկում կանենք միասին։ Արծիկոլա 15996 ձեռք եմ բերել Faberlic wellness շարքից, դե շատ եմ հավանում, և բնականաբար օգտագործել եմ կաթի հետ միասին, քանի որ շատ եմ սիրում կաթի հետ համադրությունը։ Ահա, մի փոքր ինֆորմացիա ես հիմա իր մասին ձեզ տամ։ Սպիտակուցային այս կոկտեյլը, ասեմ, որ կալորիաների նվազագույն քանակով է, էներգիայի աղբյուր է և առավելագույն օգտակարություն օրգանիզմի համար, դիետա առանց քաղցի և բնականաբար սննդանյութերի պակասի հեշտությամբ։ Ուժ և էներգիա է հաղորդում ամբողջ օրվա ընթացքում, յուրաքանչյուր չափաբաժին պարունակում է սպիտակուցների, ճարպերի, ածխաջրերի հավասար կշռված հավաքածու։ Տեսեք, ինչքան կարևոր է։ Բարելավում է մաշկի, մազերի և եղունգների վիճակը, նպաստում է նիհարելուն, առանց գլյուտենի, ԳԶՕ-ների և առանց շաքարի։ Մեկ չափաբաժինը ընդամենը 98 կիլոկալորիա է։ Փաթեթում 15 ուրեմն բաժին է, ճարպեր այրող համալիրը, նշեմ, որ օգնում է միշտ լինել կատարյալ մարզավիճակում, պարունակում է CLN կարնիտին, ուրեմն կամբուջական գարցինայի մզվածք և ամինաթթուներ, ԼԹԱ-ներ, արագացնում է լիպիդների քայքայումը, հիմնականում ենթամաշկային ճարպային հյուսվածքում, արագացնում է ուրեմն էներգիայի նյութափոխանակությունը այստեղ միտոքոնդրիումում, խթանում է նյութափոխանակության գործընթացները օրգանիզմում և նվազեցնում է ախորժակը։ Ինչքան կարևոր բաներ է պարունակում։ Հիդրոլիզացված կոլագենը վերականգնում է մաշկը, մաշկի, մազերի, եղունգների, ջլերի, ուրեմն ոսկրի և հոդերի, նայեք, նաև հոդերի էական սպիտակուցները, բարձրացնում է մաշկի ազգականությունն ու ամրությունը, մազերը ուրեմն դարձնում է ավելի, ինչպես ասում են, հարթ։ Բարելավում է եղունգների վիճակը, խթանում է դրանց աճը, բարելավում է հյուսվածքների սնուցում հեշտությամբ յուրացվում է ներս ընդունելու դեպքում։ Ահա, բիոտինը բարելավում է ընդհանուր ինքնազգացողությունը, ամրացնում օրգանիզմի պաշտպանողականությունը, կանխում է մազաթափություն և եղունգների փխրունություն, ինչպես նաև մաշկը դարձնում է ավելի հարթ, նվազեցնում է ուրեմն տագնապայնությունը, կարգավորում է քունը, նայա, շատ կարևոր է, որ նաև ինքը այսպիսի առավելություններ էլ ունի, հա։ Վիտամինների, հանքանյութերի, հակաօքսիդիչների համալիրը պատասխանատու է իմունային համակարգի ամրապնդմանը և ուղեղի սնուցմանը, ինչպես նաև օրվա ընթացքում բարձր ակտիվության համար։ Օգնում է լրացնել օրգանիզմում սննդանյութերի կարիքները, ակտիվացնել ուրեմն պաշտպանիչ գործառույթները և նորմալացնել նյութափոխանակության գործընթացները, հակաօքսիդիչ վիտամինները դանդաղեցնում են բջիջների քայքայման գործընթացը և դանդաղեցնում են օրգանիզմի ծերացումը։ Սննդային մանրաթելերը առանց գլյուտենի, ցորենի, կակաոյի մանրաթելի մաքրում են աղիները, հեռացնելով վնասակար ուրեմն նյութերը, նվազեցնում են քաղցի զգացումը և օգնում քայքայել ճարպի կուտակումները։ Պրեբիոտիկ ինուլինը բարելավում է աղիքային միկրոֆլորան, ստեղծելով հարմարավետ միջավայր օրգանիզմի ուրեմն բակտերիաների համար, բրոմելայինը մարսողական ֆերմենտն է դա, բարելավում է մարսողությունը, նպաստում է կենդանական և բուսական սպիտակուցների արագ քայքայմանը և ավելի ամբողջական կլանմանը։ Wellness շարքը նրանց համար է, ովքեր որ ցանկանում են պահպանել առողջ կենսակերպ և միևնույն ժամանակ ժամանակ փոխզիջումների չեն փնտրում, համի և օգտակարության միջև այն ամենը, ինչ անհրաժեշտ է ակտիվ կյանքի համար։ Ահա, ես ավելի մանրամասն իր կազմի մասին այնտեղ ինֆորմացիա կտեղադրեմ։ Եվ բնականաբար ինքը չոր արտադրանք է, փաթեթը բացելուց առաջ փորձել եմ թափահարել, մենք միասին կթափահարենք, այստեղ 30 գրամ է մեկ արտադրանքի մեկ չափիչ գդալը, խառնում ենք 250 մլի, ուրեմն կարող եք ցածր ջղայնություն կաթի հետ կամ ջրի հետ, ոնց կցանկանաք, մինչև որ ջերմաստիճանը 60 լինի, ուրեմն հարում ենք շեքերի կամ հարիչով ավելի խիտ կոկտեյլի համար, նոսրացրեք ավելի քիչ հեղուկ, բնականաբար։ Կոկտեյլը չպետք է լինի ձեր սննդի բնականաբար միակ աղբյուրը։ Դա շատ կարևոր է, փորձեցեք օրական օգտագործել ոչ ավել քան երկու չափաբաժին կոկտեյլ։ Հիմա ես բացեմ, ահա, այս ամեն շատ է դուր եկել և վաու։ Հիմա գտնենք բաժակը։ Այդա, գտանք։ Շատ-շատ եմ սիրում նման տարբերակներ օգտագործել։ Ահա, այսպիսի գդալիկ ունի։ Վաու։ Ահա։ Հիմա ես իմ, ուրեմն 300 մլի կաթին, այստեղ արդեն կա մեր Faberlic-ի շեքերը անելու, որ համաձայն կավելացնեմ, այ, այսքան։ Ահա։ Այս կոկտեյլները իմ ֆավորիտներն են, քանի որ իմ YouTube-ի ալիքում բազմաթիվ վիդեոներ տարբեր համերի մասին ներկայացնում եմ միշտ, ամեն անգամ ինֆորմացիա եմ ձեզ տալիս իրենց մասին, որպեսզի թերթելուց տեսնեք և հասկանաք, թե ինչի համար կարող եք այն օգտագործել։ Այս համը ինձ համար հետաքրքիր կլինի, կարծում եմ։ Եվ օգտագործենք։ Լավ, թափահարեք։ Ահա, հետաքրքիր կարամելի համ ունի։ Համեղ է շատ։ Հրաշալի է։ Լինքը նկարագրության բաժնում եք գտնելու։ Այս Faberlic-ի։ Չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին և տարածել վիդեոն, որպեսզի ձեզ համար հետագայում հետաքրքիր, օգտակար, յուրօրինակ վիդեոներ գտնեք, հավանեք, լայքեք և ձեր գեղեցիկ մեկնաբանություններին կսպասեմ։ Այսքանը առայժմ։